Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի եթերում ընտրության ժամն է եւ ժամի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանին։ Բարի երեկո, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան, շնորհակալ եմ, որ մեզ հյուրընկալեցիք այստեղ։ Պարոն Կարապետյան, առաջարկում եմ մինչև մեր զրույցի բուն դրույթներին անդրադառնալը, խոսենք հարևան Իրանում կատարվող իրադարձություններից, ինչ աշխարհաքաղաքական, նաև տնտեսական հետևանքներ այն կարող է ունենալ մեզ համար։ Իրանի դեպքերը մեզ ցույց տվեցին մեկ դաս եւ մեկ հնարավորություն։ Մեկ դասը նրանում է կայանում, որ մեզ խաղաղության հասնելու համար պետք են երաշխավորներ։ Իրանը բազմաթիվ գործարքներ է ունեցել Արևմուտքի հետ, սակայն չունենալով երաշխավոր, նա այսօր առերեսվում է միայնակ, առերեսվում է տարածաշրջանային այլ երկրների կողմից եւ ընդհանուր համաշխարհային գերտերությունների կողմից process-ների։ Մենք պետք է ունենանք մեր երկրում դաս, որ խաղաղությունը կարելի է հասնել ոչ միայն պայմանավորվածություններով, պետք է հավելյալ լինի նաեւ երաշխավոր, իսկ երաշխավորները լինեն մեկից ավելին, որպեսզի մի երկիր հնարավորություն չունենա Հայաստանի շահը երկրորդել եւ առաջ տանել իր երկրի շահը։ Մենք երկուս եւ ավել երաշխավորի դեպքում մենք կարողանանք ունենալ երկարաժամկետ եւ ուժեղ խաղաղություն։ Ինչ է կարծում, այս ընդհատվող շարունակվող պատերազմը տնտեսական հետևանքներ կարող է ունենալ մեզ համար։ Այո, կարծում եմ, որ Իրանի արդյունաբերական պոտենցիալը նվազելու է եւ Իրանը դառնալու է ավելի շատ հումք արտանող երկիր, իսկ դա հնարավորություն է տալի Հայաստանի տնտեսությանը, Հայաստանի ապագա մեր ծրագրերին իրականանալու որպես լավ եւ բավական մատչելի հումքի աղբյուր։ Իրանը կարող է հումք մատակարարել Հայաստան, նույն նավթամթերք, նույն մետալուրգիական ապրանքի սկզբնական շղթայի հումք եւ նաեւ տարբեր այլ հումքային բազա կարող է լինել, ինչը Հայաստանի տնտեսության համար փոխլրացնող եւ հետաքրքիր ուղղություններ է։ Այսինքն Իրանը տնտեսապես շարունակելու է լինել մեզ հետաքրքիր հարևան, որը տնտեսապես նաեւ մենք փոխադարձ հետաքրքրությունների դաշտում ենք մնալու։ Բայց արդյունքում հնարավոր է գների բարձրացում լինի որոշակի ապրանքների, այո։ Կարծում եմ ոչ, կարծում եմ այս պահին Իրանի վրա այս ճնշումը կբերի նրան, որ իրանական ռիալը կարժեզրկվի եւ դրա արդյունքում գների անկում կլինի Իրանից ներմուծման եւ նաեւ հումքի ներմուծման, ինչը մեզ հնարավորություն կտա մրցակցային արտադրություններ ունենալ Հայաստանում օգտագործելով իրանական հումքերը։ Շատ լավ։ Խոսենք Ուժեղ Հայաստան կուսակցության նախընտրական դրույթներից, այն 5 քայլերից, որոնք առաջարկել եք, մասնավորապես նախատեսում եք 300,000 նոր աշխատատեղ ստեղծել մեր երկրում։ Արդյոք հաշվել եք այդքան աշխատատեղի կարիք կա Հայաստանում։ Շատ լավ, մեր երկրում ապրում է 3 միլիոն մարդ։ Մեր երկրում կա գրանցված 800,000 աշխատող։ Եվս 500,000 մենք ունենք թոշակառու։ Ունենք 300-ից 400,000 մոտ դպրոցական եւ ուսանողական տարիքի։ Մեր հաշվարկով 1.2 միլիոն Հայաստանի քաղաքացի չունի աշխատանք, բայց ունի ցանկություն աշխատելու, որից 300,000-ը ունի ընդամենը 200-300,000-ը սեզոնային աշխատանք ամռանը։ 1.2 միլիոն աշխատատեղեր աշխատանքի ստեղծման հնարավորություն ունի մեր երկիրը, քանի որ 3 միլիոնանոց երկրին 800,000 աշխատատեղը բավականին սահմանափակ հնարավորություններ է տալիս։ Մենք այդ 1.2 միլիոնից ընդամենը 300,000 աշխատատեղ ենք պլանավորում ստեղծել 5 տարվա ընթացքում, բայց դա կլինի արդյունաբերության մեջ, դա կլինի շինարարության մեջ եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ծառայությունների մեջ, որը կակտիվացնի մեր տնտեսության արդի վիճակը, լրիվ ուրիշ մակարդակի մենք դուրս կգանք, այսինքն դա կօգնի այն շրջաններում, որտեղ ունենք մեծ աղքատություն, հաղթարել այդ աղքատությունը։ Տեսեք, պարոն Կարապետյան, պետությունն էլ է հաճախ հայտարարում, որ մենք ունենք այսքան աշխատատեղ, թափուր աշխատատեղ եւ այսքան գործազուրկ, եւ այս երկու կոմպոնենտները իրար չեն հանդիպում։ Այս բացը ինչպես եք լրացնել։ Եկեք դիտարկենք մի շարք շրջաններ, օրինակ Մարտունու շրջանում ապրում է 90,000 մարդ։ Մարտունում ինչ աշխատատեղ կա։ Կարող է Երևանում լինել աշխատատեղեր, որոնք վճարում են օրինակ 120,000 եւ ասում են, որ չկա աշխատող մարդ կամ 150,000 չկա աշխատող մարդ, բայց մենք պետք է չմոռանանք, որ Երևանում գույքը հարկ է ավելացել, տարբեր հարկեր են ավելացել եւ ծախսային առումով Երևանում ապրելը բավականին թանկ է։ Այդ իսկ պատճառով մարդիկ ստիպված են ավելի բարձր աշխատավարձի գնալ, որպեսզի կարողանան տնտեսական բոլոր պահանջմունքները բավարարել։ Իսկ շրջաններում մենք ունենք մեծ շրջաններ,
որոնք ուղղակի մասսայական գործազրկություն է, որոնք ապրում են ուղղակի աշխատուժ արտահանելու վրա, որոնք մարդիկ ընտանիքներից կտրվում են, գնում են օտար երկրներ աշխատելով, քանի որ մեր երկրի այսքան տարիների ընթացքում չի լուծել տեղում աշխատատեղ ստեղծելու ամենակարևոր խնդիրը։ Մեր երկրի տնտեսական քաղաքականությունը կառուցված չէ շրջաններում աշխատատեղ ստեղծելու վրա, կառուցված է ուղղակի հարկեր հավաքելու եւ Երևանի ակտիվության հաշվին, Երևանի հարկերի հաշվին, ինչպես նաեւ մի քանի հանքերից ստացված եկամուտների հաշվին պահել երկրի ընդհանուր տնտեսական վիճակը, ինչպես նաեւ պարտքներ գրավելով, բայց որպեսզի ունենանք դինամիկ զարգացող երկիր, մենք պետք է ունենանք համաչափ զարգացում։ Մեր շրջանները պետք է ժամանակի մեր բոլոր շրջանները ունեին մասնագիտացում, ոլորտային մասնագիտացում։ Մենք պետք է գնանք դրան, որ ամեն շրջանի համար կանխատեսենք եւ պլանավորենք տնտեսական զարգացման մոդել։ Ունեինք նոյեմբերյանի օրինակը, մենք հայտարարել ենք նոյեմբերյանի հետ կապված օրինակ եմ բերում, որ նա պետք է լինի առանձին բանջարեղենի ջերմոցների գոտի, որտեղ Հայաստանի սահմանին լինելով գազի ներմուծման հիմնական կետը լինելով նոյեմբերյանը հնարավորություն կտա էժան գնով գազ գնել Թուրքիայի թուրքական գազից էժան Թուրքիայում գազի գնից էժան մեր ջերմոցները կկարողանան գազ գնել, դա հնարավորություն կտա հայկական ապրանքը, Տավուշի ապրանքը, նոյեմբերյանի ապրանքը արտահանել եւ նաեւ փակել Հայաստանի ներքին ամբողջ պահանջմունքը։ Ուրիշ շրջան, Մեղրի շրջանի հետ կապված ունենք ծրագիր, ապա Վանաձորի հետ կապված ունենք նավթավերամշակման կոմբինատի գործարանի ծրագիր, որը կլուծի Հայաստանում նավթի թանկ ներմուծման եւ թանկ գների հարցը։ Մենք ոչ թե ստիպված կլինենք Ադրբեջանից գնել բենզինը, այլ առնել, գնել Իրանից նավթ, վերամշակել Վանաձորում ապահովել աշխատատեղեր եւ այդ նավթը բենզինի, դիզելի տեսքով վաճառել մեր երկրում։ Դա հարկային եկամուտների աշխատատեղեր ստեղծում է տնտեսական ակտիվության աճը։ Նաեւ ապագայում կներկայացնենք, թե ինչ ունենք Գյումրիի համար։ Շատ լավ, քանի որ խոսեցինք մարզերում, շրջաններում իրականացվող ծրագրերի մասին, նախատեսվող ծրագրերի մասին, դուք ասում եք գյուղմթերքի երաշխավորված մթերում։ Այո։ Տեսեք, իշխանությունն էլ է ասում, գյուղացի դու մթերի, դու արտադրի, մենք ամբողջությամբ կմթերենք։ Ձեր առաջարկած տարբերակը ինչով է տարբերվում։ Մի քանի օրինակներ բերեմ։ Գյուղատնտեսության մեջ Ալավերդի այցելելու ժամանակ մենք տեսանք, որ այս տարի ունենք ռեկորդային Ալավերդին ուներ ռեկորդային եգիպտացորենի արտադրանք։ Եվ մարդիկ մեզ դիմեցին մի հարցով, ասում էին մենք չենք կարող իրացնել, քանի որ առաջ անգամ ենք Հայաստանում կարողանում այսքան քանակությամբ եգիպտացորեն ստանալ, որտեղ իրացնենք։ Ուրիշ ռեգիոններում, ռեգիոն կա նույն նոյեմբերյանում զեյթուն են արտադրում ու չեն կարողանում իրացնել։ Տարբեր ռեգիոններում մենք ունենք ապրանքներ, անգամ Արարատյան դաշտում մենք ունենք խաղողի խնդիրը, որ ամեն տարի մենք առերեսվում ենք խաղողի խնդրի հետ։ Իհարկե նախընտրական տարիներին միշտ պետությունը փորձում է լուծել այդ հարցը, բայց հետընտրական տարիներին միշտ առերեսվում ենք խաղողի խնդրի հետ։ Չկա գյուղացիների հետ շփվելով, ինչպես նաև գյուղում ապրելով, ես կարող եմ ասել, որ ամեն տարի մեր գյուղացին մի քանի խնդրի առաջ է առերեսվում։ Նա պետք է առաջինը առանց երաշխավորության, առանց ապահովագրության աճացնի իր բերքը, գումար հայթայթի, աճացնի բերքը, աճեցնելուց հետո հնարավորություն գտնի արագ, որը որ այն բերքը, որը որ արագ խնդիր ունի, արագ փչանալու 20 օրվա ընթացքում վաճառի, 15 օրվա ընթացքում վաճառի։ Մի քանի մեծ ռիսկեր կա գյուղացու համար։ Գտնել գնորդ, կարողանալ հնարավորություն ունենալ այդ 15 օրվա մեջ լավ գին բանակցել, ինչպես նաև հայթայթել գումար այդ բերքը ստանալու համար։ Ես շատ անգամներ տեսել եմ գյուղացիների, ովքեր 1-2 տարի հաջող բերք ստանալուց հետո երրորդ տարում առերեսվել են բերքի իրացման խնդրին եւ սնանկացել են։ Որպեսզի մենք լուծենք այս հարցը, պետք է գյուղացուց մի խնդիր գոնե գյուղի մեր հայրենակիցների համար մի խնդիր լուծենք, կարևոր խնդիր, իրացման խնդիրը գյուղացին պետք է լինի աճեցնողը, արտադրանք որակյալ ստացողը եւ ոչ թե վաճառքի մասին մտածողը։ Մենք ունենք հարևան երկրներ, որոնք միլիոնավոր տոննաների գյուղմթերք են ներմուծում եւ ունեն հայկական գյուղմթերքի կարիքը, սակայն չկա միջնորդ օղակը, որը կարող է գյուղացուց կայուն գնով, տարվա սկզբում նախանշած գնով գնել մթերքը, բերքը եւ վաճառել այդ երկրներում։ Շատ լավ։ Քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, ես առաջարկում եմ շատ ավելի հարցերի շուրջ խոսել։ Դուք ասում եք 0% հակ փոքր բիզնեսին։ Ճիշտ է, փոքր բիզնեսը Հայաստանում 2%-ն է կազմում, ինչպես դուք եք հայտարարում։ Բայց արդյոք այս դեպքում փոքր բիզնեսը հնարավորություն չի ունենա դառնալ օրինակ միջին բիզնես,
այնուհետև տրոհվի եւ արդյունքում ստացվի, որ ստվերային շուկա է ձևավորվում։ Նման մտավախություն չունեք։ Ստվերային շուկայի դեմ պայքարելը դա բանկային համակարգով փոխանցումները, ավելի փոխանցումների թիվը, տոկոսը մեր ներքին շրջանառության մեջ մեծացնելն է, որի արդյունքում հնարավոր կլինի ուղղակի բարձր տեխնոլոգիական լուծումներով հեշտ վերահսկել, թե որ ուղղությամբ է գնում ֆինանսական հոսքերը։ Եթե հարկային այսօր մոտավորապես 70,000 փոքր ընկերությունների հետ է աշխատում եւ հավաքում է ընդամենը հարկերի 2-2.5%-ը։ Եթե մենք նրան ազատենք այս բեռից, ես վստահ եմ, որ հարկայինը ավելի էֆեկտիվ կկարողանա լուծել երկու խնդիր՝ բերել թափանցիկ դաշտ միջին բիզնեսին, բերել թափանցիկ դաշտ ավելի մեծ բիզնեսին, մեծ բիզնեսը, որ ավելի պատասխանատու վճարի, ինչպես նաև ապահովել փոքր բիզնեսի եւ միջին բիզնեսի, փոքր բիզնեսի վերածումը միջին բիզնեսից այդ ընթացակարգի ավելի թափանցիկ լինելը, որպիսի հնարավորություն չլինի, ինչպես դուք եք ասում, միջին բիզնեսը կարողանա հնարավորություն ունենա օգտվել այդ հարկերից, հարկային արտոնությունից, այսինքն հարկային արտոնությունից օգտվելու է փոքր բիզնեսը, իսկ երբ նա հայտ է ներկայացնում արդեն անցնի միջին բիզնեսի դաշտ, ունենալու է այլ արտոնություններ, նաև ունենալու է հնարավորություն վարկային պայմանագրերի, որը նրան հետաքրքրություն է ստեղծելու գնալ արդեն որպես բիզնես վարկեր ունենալ, դառնալ միջին բիզնես։ Մենք պետք է գնանք ոչ թե սահմանափակման եւ ճնշման ճանապարհով, այսինքն ասենք, որ եթե դուք փոքր եք եւ դառել եք միջին, պետք է եթե չգրանցվեցիք, մեծ խնդիրներ կունենաք, այլ շահավետ առաջարկ անել։ Շահավետ առաջարկը ինչ է։ Դուք հնարավորություն կունենաք ստանալ բիզնես վարկեր, եթե դարձաք միջին բիզնես եւ ընդլայնել ձեր բիզնեսը։ Շատերը կգնան այդ ճանապարհով եւ մենք խնդիր չենք ունենա մարդկանց համար ստեղծել հավելյալ ռիսկեր, ինչ որ այսօր կա տասնյակ միլիոնների տարբեր տույժեր, որոնք մարդկանց համար ստեղծում են էգզիստենցիալ խնդիր իրենց տնտեսական միավորի համար։ Ասում եք կստեղծենք 20,000 մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Սա ում համար է նախատեսված, ինչի համար եմ հարցնում, որովհետև գիտեք, Հայաստանում հողի գինը բավականին բարձր է եւ այսօր նորակառույց բնակարանները բավական թանկացել են։ Ինչպես ում համար է նախատեսված եւ ինչպես եք սա կարգավորել։ Տեսեք, ինչ խնդիր ունենք մենք Երևանում։ Մենք Երևանում ունենք բավական թանկ բնակարանաշինություն, քանի որ ինչպես դուք ասեցիք, կա հողի թանկին, կա քաղաքի կողմից բավական մեծ վճարներ, ինչպես նաև ենթակառուցվածքների միանալը թանկ է։ Եվ ընդհանուր մի քառակուսի մետրի արժեքը Երևանում թանկ է համեմատած այն աշխատավարձի, որ երիտասարդ ընտանիքը ու ընտանիքները կարող են իրենց թույլ տալ։ Ինչպես ենք մենք լուծելու այս հարցը։ Առաջինը, համայնքը եւ պետությունը ունի հողեր։ Եվ այդ հողերը պետք է լինեն Երևանի մերձ հատվածներում, որpիսի մենք նոր շենքեր չկառուցենք Երևանի կենտրոնում, չավելացնենք Երևանի կենտրոնի ծանրաբեռնվածությունը, ենթակառուցվածքային ծանրաբեռնվածությունը, ինչպես նաև, այսինքն ջրի խնդիրը, գազի խնդիրը, այլ խնդիրներ մենք տեսնում ենք, որ կենտրոնը արդեն ունի եւ Երևանի շատ թաղամասեր ունեն։ Պլանավորված թաղամասերի շինարարություն է լինելու, որը լուծելու է մի քանի հարց։ Առաջինը, ընտանիքները հնարավորություն են ունենալու դառնալ, մեծանալ, այսինքն մարդիկ գիտենք, որ երրորդ երեխան չեն պլանավորում, հիմնականում տարածքի ծնողների հետ են ապրում եւ հնարավորություն կունենան երրորդ երեխան պլանավորեն դեմոգրաֆիկ աճ ունենանք։ Երկրորդը, սեյսմիկ առումով Երևանի բնակֆոնդի կեսից ավելին սեյսմիկ առումով խնդրահարույց է։ Մենք ապրում ենք աշխարհում 3 հիմնական երկրաշարժային գոտիներից մեկի շրջակայքում։ Այս հարցը վաղ թե ուշ մենք պետք է լուծենք։ Պետք է բնակֆոնդը ռենովացիայի ենթարկվի։ Եվ սա լուծելու է բնակֆոնդի հարցը։ Իսկ երրորդը աշխատատեղերի հարցը, որովհետեւ ինչպես նոր նշեցի, Մարտունու մեր հայրենակիցները, իմ հայրենի Տաշիրի հայրենակիցները, այլ ռեգիոնների հայրենակիցներ չգնան արտագնա աշխատանքի, այլ գան Երևան ու կատարեն այդ շինարարական աշխատանքները։ Շատ լավ։ Պարոն Կարապետյան, իրապես հարցերը շատ են, բայց ես որպես վերջին հարց կխնդրեմ կարճ մեկնաբանություն։ Նաև հասարակության լայն շերտերին է այս հարցը ուզում։ Դուք եթե անցնեք խորհրդարան, որևէ այլ քաղաքական ուժի հետ դաշինք կկազմեք, ձեր պատասխանը։ Մեր հայտը մեր հասարակությանը ինչ ներկայացրել ենք, հիմնված է այս գաղափարի շուրջ, որ մենք պետք է ունենանք կենտրոնացված իշխանություն, որպեսզի կատարենք մեծ փոփոխությունները, որը առաջարկել ենք 5 քայլերը՝ մասսայական աշխատատեղերի ստեղծում, 0% փոքր բիզնեսի համար հարկեր եւ բերքի մթերում եւ նաեւ մեծ շինարարություն
բնակֆոնդի ռենովացիա, այսպես ասած, երիտասարդ ընտանիքներին եւ ընտանիքներին ավելի էժան բնակարանային ֆոնդի ապահովում։ Ինչպես ենք մենք տեսնում, եթե մեր հայրենակիցները ցանկանում են ունենալ այն փոփոխությունները, որ մենք ենք առաջարկում, պետք է վստահեն տնտեսական մեր թիմին եւ թիմերին տնտեսական եւ տան այդ կենտրոնացվածությունը, որպես այդ փոփոխություն անեն։ Իսկ մենք վստահ ենք, որ կկարողանանք հասնել մեր հասարակության նշանակալի մասի աջակցության, ու կկարողանանք հետ բերենք Հայաստան հույսը լավ կյանքի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, ես հիշեցնեմ, որ զրուցում ենք Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի հետ, կհանդիպենք վաղը, ցտեսություն։